Ինչի հարցում կաներ, էսիկ ինչ է, ենիկ ինչ է, վար պետք ասեր, էսիկ էս է, ենիկ են է, կաղգի ձելան դավիտ աշկեց, տեսավ կաղգի ամեն մարդ է ժողված են, դաշտասած արի արդանք են տեղ, արպետ նասած մերնամ կեզի են տեղ բան միջ կարի արդանք ես կողմասած կայնան, կայնելում պես տեսավ էրկնոց բան մի կգա, տեսավ ջրինդ կգա իր մոտ։ Ձենով Հովան մերքի գրած է թուղ տարը, գնաց Վերգոյի մոտ, երբ որ Վերգոն լսեց մերքի մեզ զորքերն էլ է եկե, սարկե վրան ասաց, Հովան մեր ձերքին չի գա, որ կրվենք, բերենք դավթին նստեցնենք, քեֆ միանենք, խապենք դավթին խմեցուցենք, հերնենք տանենք կնիկ աղջիկ, ոսկի արծաց տանք մելիքին, անցնենք էնոր թրի տակով, բարքի մելիք խղճա մեզի, էլավ ձենով Հովան կեր խումբ սարքին, դավթին կուշտ-կուշտ գինի տվին, յոթը կանետ բղին լծրին, բերին դրին իրենց միջև, թորոսն էլ էդ քեֆին եկավ, ու իր միտ վեր ասաց, դավիթ տարքուն տղը մեջ կռվին վնաս կտա, խմեցուցենք թող տուն մնա, դարձավ ասաց Դավիթ, թե այդ բղինց գինին խմես, մհերի տղեն ես, թե չէ խմես, բիջես, քերի ասաց, լից մի տեսնենք էդա բարոշ, քերին բղինց լծրեց լիկ, չուր բերան, Դավիթ վերցուց դրեց բերան, խմես, խմես, խլուց թողեց, բղինց ընկավ գետնին ծակվավ, Դավիթ էնպես մի գինով ցավ, բարկավ քնած, քերի թորոս ինքն էլավ, թմբուկ զարկեց ասաց, էլեք, էլեք, քոթոտ մոթոտ, անուշ քոթոտ, վժիկ մխո, ճնճրղափորիկ, ու խոր մանուկ, ու խոր գուսան, ու ճոր վիրապ, էլեք, էլեք, էսօր լավ է քանցակ ամեն օր, էրթանք տեսնենք, շատ, շատ են շատ ու քիչ են քիչ, յա աստված այդ մարդուն կտա, եթե աստված կտա մզի, քերի թորոս 39-ը վրան վերցուց առավիրտան անդամներուն, էլան հեծան գնացին, գնացին լեռան սարի գլուխ, իրենց վրաններ զարկեցին, 39-ը վրան զարկեցին, քերի թորոս, մնաց 4 լուր բացվի, ավոր մեկ Դավիթ ասաց, խանդուտ, այն ինչ ես քեզի բերի, այն քարծում Պավլևանի մեղած տակ ընկա, իմ խիղճ չի տանի քեզի, այնոնք ձերքեն խլեցի, ես լսել եմ Գյուրջիստան խորոտ աղջիկներ շատ կան, տերթան գտնեմ այն քարծում Պավլևաններ, քարծուն ազավ աղջիկ պսակեն վերետոց, որ աղջիկ իրենց քեփ կուզի, նոր դառնամ կամ սասուն, խանդուտ խանում ասաց, Դավիթ, դու իմ մեղած տակ մտար, ինձի հորե մորե հանեցիր, ինձի բերիր ես քաղաք դրի, կթողնես ինձի երթաս, որ քեզի տղա մելամ, ես ինչպես տանեմ, Դավիթ ասաց, խանդուտ խանում, որ ինձի տղա է լավ, անուն կտնես մհեր, իմ հոր անուն գետին չմնա, հանեց մեկ ոսկի բազման դետու, անգին քարեր էլ մեջ ասաց, թե տղա է լավ, կպահես էնոր աչ թևին, թե որ աղջիկ է լավ ասաց, կտաս իրեն բաժինք, ես որ շատ ուշացած մեր ճամփի թող կա, բազման տեսնեմ կճաչենամ։ Մհերն էր շատ գնաց, քիչ գնաց, մոտեցավ պաճիկ թագավորի քաղաքին, ձիուց իջավ տակ, վրան զարկեց, խավար տարան պաճիկ թագավորին, թե Սասունա մհեր եկե, քո քաղաքի մոտ վրան զարկե, պաճիկ թագավորն էլ առավ իր վազիր, բաքիր, առավ իր սինոտներ, եկավ մհերի առաջ ասաց, այն ժամանակ ինչ քո հեր Մսրա Մելիքի հետ կռիվ արեց, ես ու քո հեր ուղթ ենք արել, թե ինչ ուղթ է կարել, ասաց, ուղթ են կարել քո հոր հետ, որ ինձի աղջիկը նի քեզի տղա, իմ աղջիկ տամ քո տղին, որ քեզի աղջիկ եղավ, ինձի տղա, քո աղջիկ տասիմ տղին, հիմի աստված քեզ քո հորն է տվել, ինձի էլ աստված աղջիկ է տվել, տեսեք դու կառնես իմ աղջիկ, ասաց, որ աղջկան հավնա կառնեմ, թե չհավնա չեմ առնի, հելան գնացին աղջկա մոտ, այն օր անունն էլ Գոհար խանում էր, մհեր որ տեսավ հավնավ, աղջիկն էլ տեղին հավնավ։ Կասյան տարին երկու անգամ էր, թքար իրարուց կբացվի, մեկ անգամ վարդևորին, մեկ անգամ համբարձման, որքար կբացվի մհեր քարսուն ավուր ճամփա, մեկ ժամվա կերթա, քարսուն օր վեր քարերին կերթա, ինչ հողի վերան ընկնի, ձին կխանդկի, չկարնա քել էդ կդառնա, կասեն մեկ համբարձման գիշեր, հովիվ կերթա էդ քարի առաջ, մհերի քար իրարուց կբացվի, հովիվ ներս կմտնի, կտեսնի, հսկա մարդ մի էդտեղ նստած, հովիվ կհարցու, մհեր դու երբ տեղնիս էդ տեղան, մհեր կդառնա կասի, ես որ հելնեմ էդ տեղան, հողն ինձ չի պահի, քանի աշխարհ չար է, հողն էլ խարպցեր է, մեջ աշխարհքին ես չեմ մնա,
որ աշխարհ կավերվի մեկ էլ շինվի, երբ որ ծորեն եղավ քանց մասուր մի, ու գարին եղավ քանց ընկուզ մի, են ժամանակ հրամանք կա, որ ելենք էդ տեղեն հողի, որ դուրս կելնի, քար կգա կհասնի իրարու, ուրպատ է ուրպատ կասեն, ջույր կգա կաթի էր քարեն, կասեն մհերի ջյու ջուրն է, ու ամեն ճամփորդ ուրպատ օրեր, կլսի քուրկիկ ջարարու խրխնջոցն էդ քարեն։